մեծերի մեծ թահիս փաստաթղթերը մնացել անդե։ Նա ուրիշ տեղում էր, մեկն ես փոքրինը հասցրի վերցնեի։ Հիմա դիմել եմ սոցիալ, որ իր երբ ծնվեց երեխան, ես այդ ամսական փողերը որ նվեր է, չեմ ստացել, մենակ դեկրետ եմ ստացել։ Գնացել եմ, ասում է, դու մի, եթե ասում եմ, իրանց ասել եմ, որ ես տղայիս փաստաթղթերը մնացել անդեղ։ Ասում է, դե ուրեմն կամ պիտի փաստաթղթերը ներկայացնես, ասում է, դղից պիտի բերես, ընդեղ ռմբակոծ ասում, հնարավոր չէ էլի, հա։ Աշխատի, աշխատանքի չտվեցին։ Ես էլ 40-որ մարտակերտում եմ եղել, 124 պոստում։ Բայց դե ես 40-որ ընդեղ։ Ծաղրել եմ։ Իմ խմստը բանատեղ չեն դնում, իմ ընտանիքին բանատեղ չեն դնում։ Էլ ոնց գնաց, էլ ինչ անես։